Ես ճիշտ ասած տեղակ չեմ իրանցից, գիշերն են եկել, բայց ինձ ասեցին, որ ոչ մի ընդհանուր հայտարարիչ չեն եկել, ոնց որոշվելա, տենց էլ գնում է։ Այսինքն իրանց գյուղի մի քանի տուն գերեզմաններ մտնում են ադրբեջանական տարածք։ Մեծ մարդիկ ինքնասիրություն ունեն, ի տարբերություն մի քանիսի, որ ինքնասիրություն չունեն։ Այդ մարդիկ ինքնասիրություն ունեն, իրենց գերեզմաններն են ուզում պահեն, որ թուրքին չանցնի, իրենց տներն են ուզում պահեն։ Այդ նույնը ես եմ, պայքարում եմ իմ հողի համար, Այդ հողի վրա դեռ արունը չի սառել մարդկանց, եւ այսօր ասում են, եկեք ադրբեջանցիների հետ թուրքի հետ ապրեք։ Եթե կա Հայաստանի Հանրապետություն, դες մի հատ մարդ, որ կարա կա թուրքի հետ ապրի, ես իմ տունը ոսկեպարում տալիս եմ, իրանցի ժողովուրդն էլ տալիս են, այդ տան մեջ թողան բնակվեն, ապրեն իրանց ընտանիքներով, իրանց երեխեքին էլ տանը ոսկեպարի կամ իրանցի դպրոց, թողան այդ ապրեն։ Ես պատրաստ չեմ նման քայլի գնալու։ Ես չեմ աղենում քրական գործով կամ ինձ կալանավորելով։ Ես դրանից էլ չեմ վախենում, ես իմ ճանապարհը ընտրել եմ, ազատություն կամ մահ, կամ բեր, շո, այդ երեք ճանապարհն է ինձ համար, եթե դրանով փորձում են ինձ լրացնել, ես չեմ լռելու, ես ինչ-որ մի խնդիր չունեմ, իմ խնդիրը իմ հողն է, իմ հողի պաշտպանությունն է, որ իմ հողը մի հակողմանի չտան թուրքին չտան, դա է իմ, իմացեք, որ դա է, ես ազատ գյուղի հետ կապված ասում եմ, պնդում եմ ես, որ չեմ անցել ոչ մի վարույթով ու այսօր որոշել եմ, ես այդ վարույթով պետք է անցնեմ, դա արդեն բոլորիս հասկանալի է ու ես դրանից չեմ վախենում, իմ պայքարը արդարա, հանուն հողի, հանուն արդարա։